չի լինում, հոզորով չի, չի ստացվում նախատեսված այն թեմայով մի անգամից զրուցել, որովհետև այս կամ այն դեպքը իրադարձությունը խանգարում է մեզ։ Այս անգամ էլ ահա բոլորին այլ թեմայով պետք է զրուցեի ձեր հետ, հարգելի հեռուստադիտող, սակայն ստիպված եմ մինչ այդ խոսել բոլորին այլ երևույթի մասին։ Բանն այն է, որ Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր ղեկավար պարոն Մարությանը դիմել է Ֆորտունա հեռուստաընկերությանը, ասելով, որ այս հաղորդումը, ճիշտն ասած, վերնագիրն ունեցող հեղինակային այս հաղորդումը պետք է դիտվի որպես գովազդային, քաղաքական գովազդ, որովհետև գովազդում է իրենց մրցակից, իբրև թե կուսակցությունը, և սա առաջերտին գովազդ է, քանի որ ես, Խալաչյանս, առաջադրված եմ որպես ավականու թեկնածու, այդ ցուցակում իմ անունը կա, Լուսավոր Հայաստանի մրցակից կուսակցություն, այդ կուսակցության կողմից։ Մի քանի անգամ ասել եմ, դարձյալ ուզում եմ կրկնել, թողներվի, հարգելի պարոն Մարուկյան, իմ հարգելի եղբայր, ամենայն անկեղծորեն եմ ասում սա, այս հարգանքի մեջ խնդրում եմ որևէ բան չփնտրել, անկեղծորեն, ես ձեզ շատ եմ հարգում։ Այս հաղորդումը, սակայն, փետրվար ամսից տրվում է եթեր ամեն շաբաթ։ Այս հաղորդումը քաղաքական նպատակներ չի հետապնդում։ Գովազդը, քաղաքական գովազդը կամ հակակարգությունը, այո, հետապնդում է քաղաքական նպատակ, սակայն այս հաղորդումը մեր կյանքում տեղ գցած երևույթների մասին խոսելն է, անկախ այն բանից, այդ երևույթներում դերակատարեն քաղաքական կուսակցությունները, արմիությունները, թե ասֆալտագործները, դա ինձ բոլորովին հետաքրքրի չի, իսկ որպես ավակնու թեկնածու անդամ ես իմ հարթակներն ունեմ, որտեղ այո գնում եմ և քարոզարշավի եմ մասնակցում։ Այս հաղորդումը զերծ է ամեն ինչից, գրող հրապարակախոսը դիմում է իր ժողովրդին տեղ գտած երևույթների մասին, ինչու եք այդքան ցավոտ ընդունում, երբ որ բոլորի մասին է խոսում, ինչու պարոն Օսկանյանը, Տիկին Զորաբյանը, պարոն Նիկոլ Փաշինյանը հանկարծ չեն բողոքում, որ ուրեմն քաղաքական գովազդ է լինում այս հաղորդմամբ, դուք որոշեցիք, որ այդ գովազդը կա և այն հակակարգություն է ձեր կուսակցության նկատմամբ, դա այդպես չէ։ Օրը առաջ, այս քարոզարշավի օրերին, ես այս հաղորդմամբ քննադատեցի մեր կյանքում տեղ գտած կոռուպցիան, բայց իշխող կուսակցությունից և ոչ մեկը, ոչ ղեկավար, ոչ շարքային, ինչ չասաց, թե դու էտիչ քաղաքական գովազ ես անում ընդդիմադիրների ջրաղացին, ինչու ես ջուր լցնում, այդպիսի բան չեղավ։ Օրը առաջ ես քննադատեցի, որ բանակի փողոցը անանցանելի է, և փառք Աստծո, արդեն ասֆալտապատել են։ Հիմա եթե ասեմ, շնորհակալություն, հարգելի քաղաքապետարան, որ շնորհակալություն, սիրելի ասֆալտագործներ, որ արդեն անցանելի է դարձել, փոսերը վերանորոգվել են, կդիտվի, թե ես գովազդում եմ այն կուսակցությանը, որին պատկանում է մեր գործող քաղաքապետը, բոլորովին։ Այնպես որ քարոզարշավ լինի, թե չլինի, ես շարունակելու եմ խոսել այն երևույթների մասին, առանց քաղաքական նպատակներ հետապնդելու, և թույլ տվեք շարունակեմ իմ հաղորդում։ Հարգելի հեռուստադիտող, տարիներ առաջ 2000 թվականին վանաձորցիների մի խումբ եղավ Հոլանդիայում, մենք մի շատ լավ առաքելություն ունեինք, Ինտերկապ բարեգործական ընկերության նախաձեռնությամբ քաղաքի ղեկավարները, հասարակական քաղաքական գործիչները, լրագրողներս, մշակույթի գործիչներս խաշքար տարան Հոլանդիա, տեղադրելու Ալմելո քաղաքի հայկական եկեղեցում։ Այնտեղի թուրքերը, բնակվողները մեծ ցույցեր են արել այդ նախաձեռնության դեմ, ընդհուպ, որ կպայթեցնեն խաշքարը, մենք գիշեր ցերեկ հսկում էինք այդ հուշարձանը, մի խոսքով դատի էին տվել, եղանք նրանց քաղաքապետարանում, մեծ դժվարություններով ապրիլի 24-ին բացեցինք խաշքարը։ Ինչու հիշեցի սա, բանն այն է, մինչև խաշքարի բացման օրը, երբ որ մենք ընկերներով լինում էինք հայկական կազմակերպություններում, քաղաքական, ուրեմն դաշնակցությունում ասում էին, եթե հնչակնարները գալու են, մենք չենք գա, հնչակյաններն ասում էին, եթե ռամկավարներն ու դաշնակները գալու են, մենք չենք գա, մի խոսքով այդ
Ան համերաշխությունը մեզ բավականին զարմացրել էր։ Մեզ թվում էր, թե Սփյուռքում շատ ավելի համերաշխ են ապրում իրար հետ։ Եվ հասկանում եք, ինչքան վիրավորական էր այն ժամանակ մեզ համար, երբ որ ապրիլի 24-ին այդ Սուրբ օրը 85-ամյակն էր Եղեռնի, քաղաքական ոչ մի կազմակերպություն չեկավ և չմասնակցեց խաչքարի բացմանը։ Ստվար բազմություն էին եկել, մարդիկ էին եկել, հայրենասեր մարդիկ, բայց որպես քաղաքական կուսակցություններ չեկան, չմասնակցեցին։ Անցել է ընդամենը 16 տարի, և ես ցավով ուզում եմ ասել, այդ օրինակ վարկը մեզանում արդեն արմատավորվում է։ Երկու օր առաջ անկախության օրն էր։ Այդ անկախության օրը չպետք է կապել իշխան խոսակցության, իշխանությունների, գործիչների հետ։ Դա բոլորիս տոնն է։ Եվ Փարքասու համայն հայությունը շատ նվիրական ձևով տոնեց այս տոնը։ Փարք այդ անկախությանը, կեցե այդ անկախությունը, որովհետև դա մեր դարավոր երազանքն էր։ Այլ հարց է, որ այդ գործընթացը անկախության դեռևս ժամանակ է պահանջում, դեռևս խորտուբորդեր կան, թերություններ կան, դա բոլորովին այլ հարց է։ Ինչ կատարվեց մեր քաղաքում։ Հանդիսավոր նիստին քաղաքական կազմակերպությունների ներկայությունները չէին եկել։ Դա իրենց գործն է անշուշտ։ Երևույթն է ինձ հետաքրքրում։ Դաշնակցությունը այդ օրը հերթարած արավ, հրաշալի է, իհարկե անկախության օր է, ուրեմն Օսկանյանի կուսակցությունը մոմավառություն արեցին, խմբով գնալով եկեղեցի, Լուսավոր Հայաստանը հեծանվա շավեր կազմակերպել, գեղեցիկ է, անկախությանը նվիրված միջոցառումներ են այդ տոնին, բայց չգիտես ինչու, որևէ մի կուսակցության ներկայացություն չկար հանդիսավոր նիստի ժամանակ, և դա ինձ որպես մարդու և մտավորականի ցավ պատճառեց։ Ինչ կապ ունի, թե երբ ենք անում, չէ՞ որ այդ անկախության համար պայքարել են քաղաքական տարբեր հայացքներ ունեցող մեր քաջորդիները, հանուն հայրենիքի գնացել են, նահատակվել են, չէ՞ որ հանուն այս անկախության ամրապնդման, երկրի հզորացման համար են նաև պայքարում ընդդիմադիր կուսակցությունը և իշխանական կուսակցությունը, իշխանություն ունեցող կուսակցությունը։ Այսինքն, թե մենք բոլորս իրար հետ նույն պրոցեսում ենք, և գալ ասել, թե այսինչը ուրեմն կազմակերպում է հանդիսավոր նիստ նվիրված համակաղակային նիստերի վերջով, չեմ խոսում այն մասին, որ եկեղեցում էլ հանրապետական մաղթանք կատարվեց, բայց կրկնում եմ ցավոք, այդպիսի ներկայություն չեղավ։ Դա իր հետ բերում է բավականին մտորելու բազմաթիվ մտքեր։ Արդյոք մենք գնալու ենք կենտրոնախույս, այդ քաղաքական շահերը, այդ քաղաքական նախանձախնդրությունները մեր մեջ այնքան պետք է բուն դնեն, որ մեր փոքրիկ քաղաքում, մեր փոքրիկ հանրապետությունում գա ժամանակ, որ մեկս մյուսից նկատմամբ ատելությամբ լսվենք սոսկային բանի համար, որ ես մի կուսակցություն եմ, այն մեկը մյուս կուսակցությունում։ Գանք ուրախնդիր հարցին։ Հոկտեմբերի 2-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունն է։ Մեր քաղաքում առաջին անգամ ձևավորում է նոր մշակույթ, մրցում են կուսակցությունները իրենց թիմերով։ Էլի եմ ասել, ամեն մի թիմ, երբ որ ես նայում եմ, բավականին հասուն մարդիկ են, գրագետ մարդիկ են, և այս պրոցեսը տանելու է դեպի ավելի լավ օրվա, էլ ավելի լավ օրվա։ Բայց քանի որ նոր մշակույթ է սամեզանում, սկսենք այդպիսի նախանձախնդրություններով, չի կարելի, մանավանդ որ այս գործընթացի մեջ ներգրավված են ոչ քիչ թվով երիտասարդ մարդիկ, այսինքն ինչ այսօր նրանք սովորեցին, որ ոչով որ նրանք շարունակեցին, որ թեգրեցին, դա այդպես էր շարունակվելու հաջորդ ընտրություններում։ Ես կուզենայի պարզապես հիշեցնել բոլորիդ հանրահայտ ճշմարտությունը, հոկտեմբերի 2-ից հետո գալու է հոկտեմբերի 3-ը, մենք այս քաղաքում ենք ապրելու, և գոնե նվիրական մեր օրերին լինենք միակամ, միասնական և կրկին միմյանց ասենք, շնորհավոր մեր տունը,
հարկ անկախությանը, այդ զգացումներով գնանք դեպի ապագա, միթե այդպես չի, դատեցեք ինքներդ։